Ռուսաց լեզու, 3-րդ դասարան, դաս 8. Посмотри-ка буква Ж на жука похожа, потому что у нее 6 жучиных ножек. Նայիր ժտարին, այն նման է բզեզի, որովհետև նրա նման ունի 6 բզեզի ոտք. Важություն 1. Прочитаем, послушаем, как звучит буква Ж. Կարդում ենք, լսում թե ինչպես է հնչում Ժ հնչյունը. Жили-били, однажды, можно, тоже, жалко, жужжит. Немножко, пожалуйста, жадина, ужалил. Прочитаем слитно, картуменг ваш. У нас, у жадной жабы, у нее, у меня, от страха, в бочку, с оранжевой краской, из бочки. Важи цюнгерек, прочитаем парами, картуменг зюгерев. Важный жук, майский жук, осторожный уж, большой уж. Жадная жаба, злая жаба. Желтая краска, оранжевая краска. Целая бочка, полная бочка. Важитюн чорс. Прочитаем выразительно. Картумы картахайдич. Здравствуй, жаба. Ну тогда оранжевой. Эх ты, жадина, дай немножко оранжевой краски. Жаба, пожалуйста, не дам, только какой краской. Научимся читать сказку. Жили-били важный жук, осторожный уж и жадная жаба. Жуков жаманаков апрумейн, каревор бзеза, згуш оцеев, хораманг, евжелат горта. Однажды важный жук говорит ужу. Մի անգամ կարևոր բզեզն ասաց օձին. Նա դնամ կրիշու պակրասից. Մենք պետք է տանիքը ներկենք. Պակրասից մոժնը գվարի տուշ, տոլկը կակոյ կրասկայ։ Ներկել կարելի է, ասաց օձը, իսկ ինչ ներկով։ Ժոլտ է, վաժնը սկազալ ժուկ։ Դեղին, ասաց բզեզը, նա ունաս նյետ ժոլտ է կրասկի։ Բայց մենք չունենք դեղին ներկ։ Նու տակդա առանժվայ, այդ դեպքում նարնջագույն, ի առանժվայ տոժը նյետ։ Նարնջագույն էլ չունենք, պայդյոն պապրոսիմ ու ժատնեն ժաբի, գնանք խնդրենք ժլատ գորդից, ու նիվ ես ծել է բոչկը առանժվեք կրասկի։ Նա ունի մի ամբող շտակար նարնջագույն ներք, զդրաստվույ ժաբը գավարյատ շուկի ուշ։ Բարև գորդ ասացին բզեզը և օցը, դայ նամ առանժվեք կրասկի, կրիշու պակրասից։ Մեզ նարնջագույն ներք դուր տանիքը ներկելու համար։ Не дам, отвечает жаба, не жалко краски. Чем-то, патасханец горта. Апсусумем нерка. Жуки уж ушли. Бзезеев, отца гнаци. Прилетела пчела и жужжит. Екав мегуньев бзацрец. Дай немножко краски, жаба, пожалуйста. Ми покры нерктур горд хантрума. Нет у меня никакой краски. Есть воч минер к чуна. Эх ты, жадина! Рассердилась пчела и ужалила жабу. Ах ту гцуц! Заряца в мегун ев хайтец гордин. Жаба от страха прыгнула в бочку с оранжевой краской. Горда вахиц трав наранджагуй нерковли такари меч. Вылезла из бочки вся оранжевая и заплакала. Дурс екав такарит амбохчутям в наранджагу е влатьева. Но никому не было жалко жадную жабу. Бацвочвок чхахчац желат гордин. Важитюн хинг. Назовем цвета, которые знаем. Важитюн вец. Вспомним русские вежливые слова. Ишумен крусаренов. Кнкуш барер. Здравствуйте, дес. Ишум энк русаренов калакавари барер. Здравствуйте, до свидания, спасибо, пожалуйста. А какие армянские вежливые слова мы знаем? Искинч хаэрен калакавари барер мэнк китэнк. Важитюн йод. Прочитаем скороговорки. Кто быстрее? Картум энк шутасэ люкнаря. Ов авели арак карта. Там, где живут ёжи, не живут ужи. Айнтэн вортэг апрумэн. Вознинере ченапрум оцере. Жук упал и встать не может. Ждет он, кто ему поможет.
բզեզ նկապ և չի կարող անում վեր կենալ, սպասում է, թե ով իրեն կոգնի։ Վարժություն 8. Ակում մի պրեչտայլի սկասկու, ում մասին կարթացինք հեքիաթ, նազավյոմ իապիշմ գիրոև սկասկի։ Անվանենք և նկարագրենք հեքիաթի հերոսների։ Վարժություն 9. Դասկաժմ զագատկու սկլատկու ի ատգադայեմ զագատկու ագիրոյի սկասկի։ Պատմում ենք հեքիաթը և լուծում հանելուկը հեքիաթի հերոսի մասին։ Շիվիլյա ուսամի վաժնը ոմ պիրյոտ պալսյոտ ատ վաժնը, չորնի նոսից ոն սյուրտուկ, պասմատրիցի էտա շարժելով բեղիքները կարևոր ձեսքով, նա առաջ է գնում, կրում է սև գոգնոց, տեսեք ով է նա։ Վիպուչիվ գլազա սիդիտ, նե պարուսկի գվարիտ, ռադիլաս в воде, а живет на земле. Очкере чрац на настаце не в русарен чихосум. Цымвеле джерюм и скапруме цамакум. Важутюн таса. К кому однажды пошли важный жук и осторожный уж? У мод гнацин миянкам карепор пзэсну сгуиш отца. О чем попросили жабу жуки уж? Ինչ խնդրեցին գորտից բզեզը և օձը, շտո ատվեցիլը ժաբը, ինչ պատասխանեց գորտը, պաչիմու անա ատկազալեց դայց կրասկու, ինչու նա հրաժարվեց տալ ներկը, կտո ուժալիլ ժաբու, պաչիմու, ով խայթեց գորտին, ինչու, շտո սլուչիլը ժաբայ, պաչիմու նիկտո նի պաժալիլ եվո Ինչ տեղի ունեցավ գորտի հետ, ինչու ոչ ոք չխղճաց նրան։ Վարժություն 11. Պապրոբուեմ ռասկազայց սկասկու ատ իմենի ժաբը։ Փորձում ենք պատմել հեքիաթը գորտի անունից։ Можно начать так. Կարելի է սկսել այսպես. Однажды ко мне пришли важный жук и осторожный уж. Они попросили. Մի անգամ ինձ մոտ եկան կարևոր բզեզն ու զգույշ օձը։ Նրանք ինձ խնդրեցին. А теперь попробуем рассказать сказку от имени жука или ожа. Из хима якек порцинг патмель хекята бзази кам оцианунец. Можно начать так. Карелия скасель айспес. Однажды мы с жуком или с ожем решили покрасить крышу. Но у нас не было краски. Мы решили. Мы анкам мэнг бзази кам оцихет ворошетинг неркель таника. Бац мэнг нерк чунэинг. Մենք որոշեցինք, Վարժություն 12. Ռասպրեդիլիմ ռոլի, պրեչիտայմ սկասկու վ լիցախ, Վաժանենք դերերը, կարդանք հեքիաթը դերերով. Վարժություն 13. Մի պրեչիտայլի սկասկու, կատորը նզվայց ժադնը ժաբը, а теперь прочитаем стихотворение, а заглавим его Назовем слова, в которых есть звук «ж». Մենք կարդացինք հեքիաթը, որը վերնանգրված էր «ժլատ գորտը». Իսկ հիմա եկի կարդանք բանաստեղծությունը, վերնագրենք այն, անվանենք բառերը, որտեղ կա «ժ» հնչյունը. Ժուկ ժուժալ в густой осоке, волк лежал на сонной цепке. Ժուկ ժուժալ, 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 волк лежал, лежал, лежал. А потом спросил: «Скажите, почему вы так жужжите? Объясните, милый жук, что дает вам этот звук?» Бзэзэ бзумэр хэжэри вря, иск горта паркелэр арэвацахки так. Бзэзэ бзумэр бзуму бзум, иск гайля паркелэр паркель паркель. Иск хито харцрэц, асэк, инчу ек тук айткам бзум, бацатрэк инц. Թանկագին բզեզ, թե ինչ է տալիս ձեզ այդ ձայնը։